Մոսկվան պետք է ասի, չդադարեցնեք ԿԽՓ-ն։ Մոսկվան պետք է դիվանագիտական ճնշում գործադրի Ադրբեջանի վրա եւ ուշք իր առի հակամարտության սրման դեպքում։ Հայտարարում է Պետդումայի ԱՊՀ գործերով Եվրասիական ինտեգրման եւ հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ Կոնստանտին Զատուլինը։ Ինչպես հիշեցնում է Լազարևսկի կետ Club Կայքը, ավելի վաղ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հայտարարում էր, որ Հայաստանը գրավոր դիմում է պատրաստում ուղել Ռուսաստանին 97 թվականի երկկողմ համաձայնագրի շրջանակներում իր տարածքային ամբողջականությունը պաշտպանելու խնդրանքով Ադրբեջանի հետ սահմանին նոր բախումների ֆոնին։ Մոսկվան պետք է առավելագույն դիվանագիտական և քաղաքական ճնշումը գործադրի կողմերի առաջին հերթին Ադրբեջանի վրա, որի նախաձեռնությունն այս դեպքում ակնհայտ է։ Եթե խոսքը վերաբերվի մեր խաղաղապահների զբաղեցրած դիրքերի խաղաղապահների վրա հարձակվելուն, նրանք անկասկած զենք կգիրառեն։ Իմ կարծիքով սա սադրանք է և մենք պետք է արձագանքենք։ Ես զինվորական չեմ, բայց ռազմական միջամտության հիմքեր այս պահին չկան։ Սա սահմանային գոտի է։ Եթե այս ամենը զարգանա, դրան պետք է հաջորդի ուժի կիրառման մասին նախազգուշացումն այն հիմքով, որ Հայաստանը մեր դաշնակիցն է, ասել է Զատուլինը։ Նրա խոսքով սահմանին հաջախացած բախումները պայմանավորված են Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի շուրջ Ադրբեջանի ցանկություններով։ Սա սահմանային միջադեպ ստեղծելու Ադրբեջանի հերթական փորձն է, որպեսզի ստիպի Հայաստանին բանակցել սահմանագծման և սահմանազատման գործընթացի շուրջ։ Այդ բանակցություններն ըստ Ադրբեջանի պետք է հանգեցնեն պայմանագրի ստորագրման, որով կփակվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի թեման։ Հենց այդ պատճառով են այսօր Հայաստանում ձգձգում գործընթացը խուսափում այդ բանակցություններից, նրանց կարելի է հասկանալ կրած պարտությունից հետո։ Ադրբեջանի կողմից այսպիսի միջադեպերի նախաձեռնումը, դրանց մտահղացումը պայմանավորված է բացառապես Լեռնային Ղարաբաղի խնդրին վերջ դնելու ցանկությամբ, նշել է Զատուլինը, Նյութի աղբյուր այսօր ԵՄ։ Նաիրա Զոհրաբյանը գրել է, ինչպես է լուռ և փոխհամաձայնեցված հանձնվում հայրենի։ Երեք պատերազմ էր, այսօր մենք դեռ չգիտենք հայկական կողմի զոհերի, անհետ կորածների և վիրավորների իրական թիվը։ Չգիտենք նաև, թե իրականում քանի դիրք ենք կորցրել։ Խոսում եմ հրամանատարներից մեկի հետ, պատասխանը խիստ օթերևութաբանական է, ձյուն է մառախուղ, դեռ ոչ մի բան վերջնական պարզել չենք կարողանում։ Երեկվանից կապի մեջ եմ այդ դիրքերում ծառայողների ընտանիքների հետ ու նրանցից շատերն ադրբեջանական տելեգրամալիքներում ցփնված սարսափելի տեսանյութերում ճանաչել են իրենց ամուսիններին, որդիներին, հայրերին։ Պաշտոնապես խոսում են 12 գերու մասին, Վանաձորի Դոցի զորամասի պայմանագրայիններից որևէ տեղեկություն չկա։ Նրանք չկան հաստատված գերիների մեջ, բնականաբար խոսել եմ նաև պաշտպանության նախարարության հետ և այս պահին Դոցի տղաների գտնվելու վայրը համարվում է անհայտ։ Ոչ ոք ոչինչ դեռ չգիտի։ Ոչ ոք չգիտի, ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան սահմաններում։ Իշխանություն չկա, ընդդիմություն չկա։ Ընդդիմությունը մեկը մյուսի հետևից Նիկոլի հրաժարականը պահանջող ահասարսուր հայտարարություն է անում։ Իսկ երեկ երեկոյան, երբ հրապարակում հավաքվել էին Իշխանասարի դիրքերում ծառայող զինվորների և պայմանագրայինների ծնողները, որոնք այդ սարսափելի տեսանյութերում ճանաչել էին իրենց որդիներին, նմուշի համար անգամ մեկ ընդդիմադիր պատգամավոր հրապարակում ծնողների կողքին չկա։ Ավելին, պարզվեց, երբ այժմ պիտի քննարկեր ընդդիմության ներկայացրած ռազմագերիների պատանդների անհետ կորածների հարցը, նիստը չկայացավ, քանի որ հիմնական զեկուցողը Չեշիրյան կատվի նման անհետացել էր ու պատճառն այն էր, որ իրենց իսկ նախաձեռնած այդ կարևոր հարցի քննարկման ժամանակ ընդդիմությունը որոշել էր բոյկոտել այս քարորյան։ Ու թող մեկը համարձակվի ասել, որ այս ամենը ոչ թե հստակ պայմանավորված սցենար է, այլ դիլետանտիզմ, անմեղսունակություն և քաղաքական իդիոտիզմ։ Իդեպ մինչև 3 Սևլճի Որոտանի Շուրնուխի հատվածները ադրբեջանական համարող Նիկոլ Փաշինյանը անվտանգության խորհրդի նիստում վդրուք հայտարարում է, որ մայիսի 12-ից Ադրբեջանը օկուպացրել է 41 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից։ Էսել էսպես, Նյութի աղբյուր, armblog.info.ru։ Ժողովրդական խոսքն ասում է, երկաթը տակ-տակ են ծեծում։ Մենք իրավունք չունենք թողնել, որ իրավիճակն այսպես սառեցվի, երեկվա մեր քննարկմանն էլ ասել եմ, հիմա էլ կրկնում եմ։ Պետք է ի նկատի ունենանք, որ աշխարհը չի կարողացել ետ շրջել ոչ Վրաստանում, ոչ Ուկրաինայում բռնի բորդերիզացիան ուժով սահմանն առաջ տալը։ Ու ժամանակ կորցնելով միայն սառել է արկա ստատուս քվոն։ Հայաստանի բոլոր դեսպանների պետք է տրամադրվի մանրակրկիտ փաստարկված տեղեկատվություն Ադրբեջանի ագրեսիայի մասին,
որոնք նրանք պիտի ներկայացնեն համապատասխան մայրաքաղաքներում, ԱԳՆ-ներում քննարկումներ կազմակերպեն, աշխատեն տեղի էքսպերտների հետ, ազատական կենտրոնների լրատվական աշխարհի հետ, նրանց հրավիրեն դեսպանություն, խնդրեն քննարկումներ կազմակերպել, փաստերը աշխարհին ու իրենց հասարակություններին, կառավարություններին ներկայացնել։ Նույնը պետք է անեն Հայաստանի իշխանությունները երկրի ներսում ոլորտ առ ոլորտ հրավիրեք փորձագետների, մասնագետների, լսեք կարծիքներ, մոբիլիզացրեք բոլոր տեսակի ռեսուրսները, վերջ տանք տասնամյակների դիսֆունկցիոնալ վիճակներին, երբ պետությունն ու իշխանությունն ամեն ինչը ամենալավը գիտեն։ Սա մեկ մարդու մեկ քաղաքական ուժերի ձելիք խնդիր չէ, եթե անգամ նա աշխարհի ամենախելոքն է։ Հանձնարարեք վերհանել բոլոր պայմանագրերի, կոնվենցիաների մեխանիզմները ու դրանք գործողության մեջ դրեք գործադիր, օրենսդրի և այլ խողովակներով։ Պետք է ըմբոստանալ սահմանային վեճ երկու կողմերին կոչենք անում և նման խայտառակ ձևակերպումներով դիրքորոշումների դեմ։ Բոլոր առաջատար երկրները արբանյակներ ունեն, լավ թե վատ գիտեն, թե սահմանը որ տեղով է անցնում։ Թող միլիմետրի և մետրերի սխալներ ունենան, բայց կիլոմետրերի սխալ չեն կարող ունենալ։ Պետք է արագ հասնել ադրբեջանական զորքի ետքաշման պահանջին, սանկցիաների սպառնալիք պահելով Ադրբեջանի և նրա ղեկավարության գլխին։ Օպերատիվ աշխատել անհայտ համարվող մեր զինվորականների ընտանիքների հետ, գիշեր ցերեկ, մարդիկ կցել նրանց։ Զուգահեռ ու անթերի կազմակերպել գերիներին ետ վերադարձնելու գործընթացը, 24 ժամ քնել չպետք է լինի, քնել միայն հերթափոխով, կարիք կա ներգրավեք արտագերատեսչական և հասարակական ռեսուրսներ, քանի որ կրկին Ռուսաստանն է միջնորդը, պահանջել հենց տեղում լոկալ հետաքննություն, քարտեզներ ունեն, ասել են, որ իրենց մոտ կան։ Ուսա նաև իրենց պատասխանատվության գոտու հստակեցման և իրենց դաշնակցային պարտավորություններով նախատեսված մեխանիզմների գործարկման հարց է, որի համար պաշտոնական Երևանը դիմել է։ Իդեպ պետք է հետաքննություն պահանջել նաև ԵԱՀԿ-ից, եթե Արցախի տարածքում նրանք նման մանդատ չունեն, ապա Հայաստանի տարածքի վրա ունեն։ Ըստ ֆորումային չկապել Ադրբեջանի հետ, այդքանով ցույց տալով, որ հարցը Հայաստանի տարածքում կատարվողի մասին է ու այստեղ Ադրբեջանի համաձայնությունը կամ վետոն կարևոր չեն։ Մենք հրավիրում ենք դիտորդներ մեր տարածք ու դա մեր գործն է և իրավունքը, այս պահին այսքանը։ Գրառումը կատարել էր Սյոպա Սաֆարյանը իր Facebook-յան էջում։ Ուրամիա Կլբեկ Սումբեկովիչ, приветствую вас в столице Армении и хочу лично вас поздравить с назначением председателем кабинета министра Кыргызской республики. Я надеюсь, что и уверен, что нам удастся дальше развивать отношения между нашими странами. Конечно же, у нас есть общие организации. Это Евразийский экономический союз, это союз независимых государств. Наши страны являются членами организации договора коллективной безопасности. И, конечно же, для нас очень важны, и мы очень ценим наши двухсторонние отношения и надеюсь, что нам удастся развивать эти отношения тоже, особенно активизировать торгово-экономические связи. Еще раз поздравляю и приветствую вас. Спасибо большое. Да, радушный прием, прекрасную погоду. Надеюсь, у вас все хорошо. Конечно, последние два года в условиях пандемии торгово-экономические отношения не очень радовали нас, но темпы, которые показывают последние 6-9 месяцев, в итоге показывают, что мы начинаем налаживать эти взаимоотношения, но общий объем товарооборота, он, конечно, никакой, если так сказать, да? Хотелось бы вместе с вами обсудить именно вопросы торгово-экономического сотрудничества и нашего взаимодействия в рамках обозначенных вами организации, как в экономике, так и в ОТКБ, чтобы мы могли поддерживать друг друга в тяжелые времена, в хорошие времена тоже.